Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանն անդրադարձել է Հայաստան-Իրան հարաբերություններին և խնդիրներին։ Ես ընդգծում եմ համագործակցության ընդլայնումը ելնելով հարաբերությունների ռազմավարական բնույթից, բայց կարևորն այն է, որ Իրանի և Հայաստանի հարաբերություններում կան հակառակորդներ, այդ իսկ պատճառով երկու երկրներին վերաբերող հարցերին պետք է զգուշությամբ և ուշադրությամբ մոտենալ։ Տերանում Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպելով Իրանի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Մուհամմադ Մոհբերին անդրադարձել է հայ-իրանական հարաբերություններին, նշելով, որ Իրանի հետ Հայաստանի լավ հարաբերությունները որոշ մարդկանց համար անընդունելի և անցանկալի են։ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը շատ հստակ հայտարել է, որ Իրան չեն ուզում այդ դիմակայությունները և Հայաստանը լրջորեն զբաղվում է Իրանի հետ հարաբերությունների և համագործակցության համակողման ընդլայնմամբ։ Հայաստանի հարաբերության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Լյուքսեմբուրգի մեծ դքսության պատգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերի գլխավորած պատվիրակությանը։ Ցուցակիցները փաստել են Հայաստանի և Լյուքսեմբուրգի միջև բարձր մակարդակի քաղաքական երկխոսության մասին, ընդգծելով խորհրդարանական դիվանագիտության կարևորությունը երկու երկրների հարաբերությունների դինամիկ զարգացման հարցում։ Կարևորում ենք և պահանջում ռազմագերիների անհապաղ վերադարձն իրենց հայրենիք, նշել է Լյուքսեմբուրգի խորհրդարանի ղեկավարը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան գրառում է կատարել, որ տեղի դեմս ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի ղեկավարությանը մեղադրել է արևմտականության և սատանայականության մեջ, ինչու նրանքում սկսում են կերակրել արևմտականները բառացիորեն սատանայանում են, նշել է Զախարովան։ Շվեդիայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Միքայել Բոդենը կարծում է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն աչքը դրել է Գոտլանդ կղզու վրա Բալթիկ ծովը վերահսկելու համար, այո, ես վստահ եմ, որ Պուտինը նույնիսկ երկու աչքերն է դրել Գոտլանդի վրա, Պուտինի նպատակը Բալթիկ ծովի նկատմամբ վերահսկողություն ստանալն է, նշել է Բոդենը։ Սլովենիայի և Ղազախստանի հավաքականների հետ ընկերական հանդիպումներին ընդառաջ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը հրապարակել է հավաքական հրավիրված ֆուտբոլիստների ցուցակը։